Եվս մեկ անգամ ընտերնական օրը շաբաթվա առաջին օրը սկսելու իրենով խոսելու այն ճշմարտությունների մասին, որը որ մեզ պետք է օգնի ամբողջ շաբաթը, որը որ պետք է մեզ օգնի մեր ամբողջ կյանքի ընթացքում, որպեսզի մենք էլ ավելի լավ հոգևոր կյանքեր ապրենք, հաղթական կյանքեր ապրենք, որպեսզի իրոք մարդիկ տեսնելով մեր կյանքերը տեսնեն Քրիստոսի զորությունը մեր կյանքում, տեսնեն Քրիստոսի ներկայությունը մեր կյանքում, ամեն։ Օրեր առաջ երևի ամբողջ աշխարը կարելի ասել տոնում էր մեր տիրոջ ծնունդը։ Դեք մարդիկ հասկանալով թե չհասկանալով իրար այսպես էին ողջունում. Քրիստոս ծնվեց և հայտնվեց։ Ինչ ձեզի մեզի մեծ ավետիս։ Հայաստանում սենց ենք ասում, ես չգիտեմ, ստեղ դենց են ասում, հա։ Եթե մի բան սխալ ասեմ, խնդրում եմ ինձ ասեք, որ ճշտեմ ես։ Մարդիկ համաձայն լինելով դրան, թե համաձայն չլինելով, իրանք էլ հրճակում են այդ մեծությունը, ասում են ձեզի մեզի մեծ ավետիս։ Հայկական շատ պատասխաններ կա, որ ասում ես Քրիստոս ծնվեց և հայտնվեց, մարդիկ ասում են աշներդ լուս։ Լավ են լեք, սենց են լի, ինենց են լի, հազար ձևի պատասխաններ կա։ Բայց ես ուզում եմ այսօր խոսենք այդ մեծի մասին, որի անունը սքանչելի է, որի անունը տերերի տեր է։ Ինչպես ես այս արքարայության մեջ ասում, ահա մեզի մի մանուկ ծնվեցավ, մեզի մի որդի տրվեցավ, որի ուսերի վրա կլինի այդ իշխանությունը, որի անունը կլինի տերերի տեր, թագավորների թագավոր, եւ այսօր ուզում եմ այդ թագավորների թագավորի մասին խոսել, այն կարևոր հանդիպման մասին, որ այստեղ մենք տեսնում ենք հենց Աստվածաշնչի Մատթեոս Ավետարանի առաջին էջերից, որ երբ որ Հիսուս ծնվեց, շատ մեծ իրադարձություն եղավ, շատ կարևոր իրադարձություն եղավ, սիրելիներս։ Ուզում եմ խոսել մի հատ բացառիկ ծնունդի մասին, որը որ նման չէր ոչ մեկի ծնունդին։ Եկեք անկեղծ լինենք ու ասենք, որ միշտ մեր ծնունդին մենք սպասում ենք, որ մեզ ինչ բերեն, նվեր բերեն։ Ու երբ որ մարդիկ գալիս են, մենք սենց աչքի տակով նայում ենք դեն, ասեսի, ինչ բերեց, էնի ինչ բերեց, էսի ուրեմն ինձ շատ ա սիրում, ավելի լավ նվեր բերեց, չէ, անկեղծ լինենք, ոչ մի բան չպահենք, բայց միակ ծնունդը, Քրիստոսի ծնունդը, որ ինքը ծնվեց և չակնկալեց մեկը, որ իրեն բան բերի, այլ ընդհակառակ իր ծնունդով մեզ հավիտենականություն բերեց, իր ծնունդով մեր կյանքը լցրեց ամեն օրհնություններով, իմաստով։ Դրա համար ուզում եմ խոսել այդ թագավորների թագավորի ծնունդի մասին, ես ուզում եմ խոսել այդ թագավորների թագավորի հետ հանդիպման մասին։ Գիտեք, այսօր շատ մարդիկ երազում են հանդիպել երկրի թագավորին, բայց ես և դու բացառիկ հնարավորություն ունենք հանդիպելու այդ թագավորին, ամեն քրիստոնյա, ամեն հավատացյալ, ամեն մարդ այս հնարավորությունը ունի հանդիպելու թագավորների թագավորին։ Դրա համար ուզում եմ սիրելիներս միասին հիմա բացենք Մատթեոս Ավետարան երկրորդ գլուխ առաջին 12 համարները կարդանք և դրա մեջից կարևոր ճշմարտությունները դուրս բերենք ու տեսնենք, թե թագավորին հանդիպելու համար ինչ կարևոր բաներ կան, որ պետք է մեր կյանքում լինեն, թագավորին հանդիպելու համար ինչ կարևոր պայմաններ կան, որ ես և դու անպայման պետք է դրա միջով անցնենք հանդիպելու թագավորների թագավորին։ Մատթեոս Ավետարան երկրորդ գլուխ առաջին 12 համարները։ Եվ երբ որ Հիսուս ծնվեց Հրեաստանի Բեթլեհեմում, Հերովդես թագավորի օրերում, ահա արևելքից մոգեր եկան Երուսաղեմ և ասեցին, որտեղ է հրեաների ծնված թագավորը, որովհետև մենք տեսանք նրա աստղը արևելքում և եկանք նրան երկրպագելու։ Եվ երբ որ Հերովդես թագավորը լսեց, շփոթվեց, մեծ շփոթություն ունեցավ իր կյանքում և բոլոր Երուսաղեմն էլ նրա հետ միասին։ Եվ նա բոլոր քահանապետներին և ժողովրդի դպիրներին ժողովելով նրանցից հարցրեց, թե որտեղ պիտի ծնվի Քրիստոսը։ Եվ նրանք ասեցին նրան, Հրեաստանի Բեթլեհեմում, որովհետև այսպես է գրված մարգարեների ձեռով, և դու Բեթլեհեմ, Հուդայի երկիր, բնավ փոքրագույն չես Հուդայի իշխանների մեջ, որովհետև քեզանից իշխան պիտի դուրս գա, որին Իսրայել ժողովրդին հովվի։ Այն ժամանակ Հերովդեսը մոգերին թակուն կանչելով իր մոտ ասեց, գնացեք, ստույգ իմացեք
այն երևացող աստղի ժամանակը եւ նրանց Բեթլեհեմ ուղարկեց ասելով գնացեք իմացեք սրա մասին եւ երբ որ այս ամենը իմանաք ինչ արեք ետ եկեք ինձ էլ ասեք ես էլ եմ ուզում երկրպագեմ որ ես էլ գնամ եւ երկրպագեմ Հիսուսին եւ նրանք երբ որ լսեցին թագավորից գնացին եւ ահա այն աստղը որ տեսան արևելքում նրանց առաջից գնում էր, մինչև որ եկավ, կանգնեց այն տեղի վրա, ուր էր երեխան։ Եվ երբ որ նրանք տեսան այն աստղը, մեծ ուրախությունով ուրախացան շատ։ Եվ երբ որ տուն մտան, գտան երեխային իր մայր, Մարիամի հետ, եւ ինչ արեցին, ընկնելով նրա առջև երկրպագություն արին նրան։ Եվ իրենց գանձերը բացեցին, ընծա տվեցին նրան ոսկի, կնդրուկ, Եվ զմուս եւ երազում հրաման առան ետ չվերադառնալ Հերոդեսի մոտ եւ ուրիշ ճանապարով գնացին իրենց երկիրը ամեն Թագավորների թագավորի հանդիպումը բացառիկ էր սիրելիներս յուրահատուկ էր միակն էր որտեղից գիտեին այս մոգերը որտեղից էին լսել Պատմությունն ասում է, որ Դանիելի ժամանակվանից դեռ կար դպրոց, որ մարգարեները սովորեցնում էին եւ տարիներ եկավ ասավ եւ եկավ ժամանակը, որ իրականություն եղավ այս ծնունդը եւ մարդիկ եկան միջև որտեղ Երուսաղեմ արևելքից միջև Երուսաղեմ Ինչ է կարծում ցա ինչքան ճանապարհ էր Մեր պատկերացման մեջ ինչ թիվ է գալիս հիմա 4-ից 6 ամսվա ճանապարհ Մեր հայկականով 800 կիլոմետր ամերիկյանով 500 մղոն 500 մղոն մարդիկ ճանապարհ կտրեցին եկան որպիսի հանդիպեն ում թագավորների թագավորին Թագավորների թագավորին հանդիպելու համար առաջին կարևոր ճշմարտությունը սա է. Գործի պետք է անցնել։ Ճանապարհ պետք է ընկնել։ Պետք է դուրս գալ մեր կոմֆորտից, սիրելիներս։ Պետք է դուրս գանք մեր հարմարավետությունից եւ ինչ անենք եւ գնանք այդ ճանապարհը, որպեսզի հանդիպենք ամենակարևորի հետ։ Ես երբ որ պատանի երեխա էի, հիշում եմ մայրս ամեն կիրակի, ինձ իր հետ տանում էր եկեղեցի, ուզենալով թե չուզենալով, ճանապարհ այսքան երկար չէր, շատ կարճ էր, 40 րոպե, 50 րոպե, ամենաշատը թող 1 ժամ լիներ, բայց այդ ճանապարհ ինձ համար շատ երկար էր, այդ ճանապարհը իմ համար շատ տհաճ էր, իմ համար այդ ճանապարհը շատ դժվար էր, գիտեք ինչու, որովհետև այդ հանդիպումը իմ համար կարևոր չէր։ Որովհետև ես չգիտեի, թե ում հետ պիտի հանդիպեմ, որովհետև ես չգիտեի, թե ինչի համար եմ այստեղից այսքան ճանապարհ գնում, սիրելիներս։ Բայց այս մարդիկ գիտեին իրենց պատասխանատվությունը, ու մենք իրենց առած քայլից, ու մենք իրենց առած գործից մենք տեսնում ենք, թե ինչքան կարևոր էր Քրիստոսին հանդիպելու համար։ Իրենց լավագույնը անեին։ Այսօր շատ եկեղեցիներ ավտոբուսներ են վարձում։ Մարդկանց եկեղեցի հասցնելու համար։ Առոք փառոք։ Եվ դրանից հետո էլ պատրաստ տուն տանել հասցնելու։ Բայց մարդիկ ալարում են նորից։ Ալարում են հասնել այն տեղը, որտեղից որ պիտի ավտոբուսը ինձ վերցնի։ Մոգերի համար շատ կարևոր էր սիրելիներս։ Եվ նրանք դուրս եկան իրենց հարմարավետությունից։ Դեք ոչ ոք չի կարող ասել, թագավորին ասեք, թող գա ես իրեն տեսնեմ։ Ոչ մեկ։ Մենք երկու օրից տենց առիթ պետք է ունենանք, երբ որ Վաշինգտոն լինենք, երկրի թագավորին պետք է տեսնենք։ Միտեղ, որտեղ որ լինելու են բազմաթիվ մարդիկ եւ երկրի թագավորն էլ է գալուս։ Նայեք, դեսեք ինչքան ճանապարհ մենք կդրեցինք եկանք։ Ինչերի մեջով անցանք, որպեսզի հանդիպենք, չէ՞, թագավորի հետ։ Սիրելիներս,
թագավորին հանդիպելու համար ճանապարհ է պետք գտնել։ Թագավորին հանդիպելու համար պետք է դուրս գաս քո հարմարավետությունից, եթե այն քեզ համար կարևոր է։ Դրա համար ուզում եմ, որ մենք լինենք այն մարդիկ, որ լինենք այն պատրաստական անձնավորությունները, այն պատրաստական հավատացյալները, հասկանալու եւ գիտակցելու, որ ավելի կարևոր հանդիպում է այսօր տեղի ունենում այստեղ, քան թե ամենամեծ իրադարձություն այս աշխարհում, որ դու կարող ես այնտեղ ներկա լինել, ներկա գտնվել։ Դրա համար Թող Տերը մեզ իմաստություն տա, որ մենք կարողանանք դուրս գալ այդ մեր հարմարավետությունից ու հասկանալ, որ քայլ է պետք անել, ճանապարհ է պետք դրել, դժվարությունների միջով է պետք անցնել։ Ես ձեր մոտ տեսնում եմ շատ խճողումներ կան, հա, խճողումների մեջով անցնել է պետք, համբերել է պետք, որպեսզի գանք եւ բաց չթողնենք այն կարևոր հանդիպումը, որը որ Աստված յուրահատուկ ձեւի բացառիկ ձեւի այսօր տվել է ինձ եւ քեզ այդ հնարավորությունը։ Շարունակության մեջ ես ուզում եմ մեր ուշադրությունը դարձնել այստեղ 10-րդ համարի վրա, ու մենք մի հատ շատ կարևոր բան ենք այստեղ տեսնում, ասում եմ, երբ որ նրանք տեսան այն աստղը, ինչ արեցին, ասում եմ, մեծ ուրախությունով ուրախացան։ Դեք Աստվածաշնչում ինչքան կհանդիպեք այդ մեծ արտահայտությունը, այդ մեգա արտահայտությունը, յուրահատուկ ձևի ուշադրություն դարձրեք այդ արտահայտության վրա, որովհետև դրանք բացառիկ նշանակություն ունեն։ Այստեղ խոսում եմ մի բանի մասին, որը որ հնարավոր չի կշռել, որը որ հնարավոր չի չափել, ասել թե որքան մեծ էր մոգերի ուրախությունը, երբ որ արդեն տեսան, թե որտեղ է մանուկ Հիսուսը։ Լսած կլինեք այսպիսի արտահայտություն այսօր մարդիկ, երբ որ եկեղեցի են հրավիրում ինչ-որ մեկին, ասում են, եկեք եկեղեցի, որ ուրախանաք։ Բայց ես այդ մարդկանց ասում եմ, եկեղեցին հնարամիտների ու այտենց կավենչիկների տեղ չէ, որ դու գաս դե ուրախանաս։ Եկեղեցին արդեն դու պիտի ուրախ գաս։ Տիրոջ խոսք, ասում եմ, ես ուրախ եղա, երբ որ ինձ ասեցին, թե գնանք ուր, Աստծոտուն։ Ես ուրախ եղա, երբ որ ինձ ասեցին, գնանք Աստծո հետ հանդիպելու։ Դեք ես ամեն կիրակի առիթ եմ ունենում այստեղից նայելու մարդկանց երեսին, ու դեմքեր ես տեսնում, կարծես թե մարդուն հազիվ քաշտալով բերե նստացրել են այստեղ, հազիվ իրան ասած մի կերպ այդ տեղաշորից անեն, նստացրել են ավտո, բերել են այստեղ, ունքերը ասած գիտած, եսիմ ինչ արած, Քրիստոսին հանդիպելու համար, թագավորների թագավորին հանդիպելու համար ինչ է պետք, բարձր տրամադրություն է պետք։ Նրանք չմտան ներս, նոր ուրախացան, նրանք արդեն ուրախացած այդ ճանապարհ եկան, նրանք արդեն ուրախացան, երբ որ տեսան Քրիստոսի ներկայությունը, նրանք արդեն ուրախացան, երբ որ տեսան ճիշտ հասցեն ճիշտ տեղը, որտեղ որ կար իրական ուրախություն, ամեն։ Դրա համար մեր տիրոջը հանդիպելու համար բարձր տրամադրություն է պետք, սիրելիներս, Քրիստոսի ծնունդն է։ Թագավորին հանդիպելու համար չես կարող ունքերդ գիտած գնալ ու այսպես նեղված ձեռը տանել, այսպես բարևել, հերոստատությունով տեսել եք, չէ՞, որ երբ որ թագավորը ներս է գալիս, մարդը ինչքան էլ անտրամադիր լինի, շփտում է, շփտում։ Քրիստոսին հանդիպելու համար, սիրելիներս, մեծ ուրախություն է պետք։ Երբ որ մեզ ինչ-որ բան են խոստանում, մենք ուրախանում ենք, չէ՞, որովհետև արդեն խոստում ունենք, բայց այդ ուրախությունը ավելի մեծ է դառնում, ավելի բովանդակալից է լինում, երբ որ այդ խոստումը ինչ է լինում, իրականություն է լինում։ Գիտեք ինչի էր պատճառը, որ այս մոգերը այսքան ուրախացել էին, որն էր իրական պատճառը, որ մոգերը ուրախացել էին, որովհետև մարգարեությունը կատարվեց, որովհետև խոսքը կատարվեց, սիրելիներս, եթե 5-րդ եւ 6-րդ համարները կարդանք, եւ ասում եմ, եւ նրանք ասեցին նրան Հրյաստանի Բեթլեհեմում, որովհետև այսպես է գրված, ում ձեռքով, մարգարեների ձեռքով, եւ դու Բեթլեհեմ Ուդայի երկիր, բնավ փոքրագույնը չես Ուդայի իշխանների մեջ, որովհետև քեզանից իշխան պիտի դուրս գա, որին Իսրայել ժողովրդին ինչ պիտի անի, պիտի հովվի,
պատկերացնում եք այս մարդկանց ուրախությունը, հեսա իրենց աչքերով պիտի տեսնեին ճշմարտությունը, պիտի տեսնեին իրականությունը, պիտի տեսնեին, որ Աստծո խոստումը իրականություն է դառնում այստեղ, սրանից բացառիկ ուրախություն, ես չեմ կարող հասկանալ, թե այս կյանքում ով կարող է մեզ տալ, մեր տիրոջ խոսքը անսխալական է, սիրելիներս, ճշմարիտ է, անհերքելի է, դրա համար այս մարդիկ, երբ որ տեսան, նրանք բացառիկ ձևով ուրախացան, տիրոջ խոսքը, երբ որ կարդում ենք Սաղմոս 119-ի մեջ, ասում է, քո վկայություններով Տեր, քո վկայություններով ես ինչ եմ անում, ես ուրախանում եմ, ուզեմ հարց տալ բոլորիս, ո՞րն է այսօր մեր ուրախության պատճառը, ի՞նչ աղբյուրներ ունենք, որը որ մեզ ուրախություն է պատճառում, եկեք քննենք մեր սրտերը ու տեսնենք, արդյոք այդ այն արժեքներն են, որոնց համար արժի ուրախանալ, արդյոք դա այն հավիտենական արժեքներն են, որոնց համար արժի կյանք տալ, եվ ցավով եմ ասում, որ շատ հոգևոր մարդիկ, այո շատ հոգևոր մարդիկ, իրենց կյանքում ինչ-որ բաների հետևից են գնում, ինչ-որ արժեքների հետևից, կարծես թե դա իրենց կյանքը ուրախացնում է, կարծես թե դա իրենց կյանքը լցնում է, բայց ցավոք ժամանակ է գալիս, որ իրենք հուսախապություն են ապրում, դրա համար սիրելիներս մենք այսօր բացառիկ առիթը ունենք թագավորների թագավորի հետ հանդիպելու, թագավորների թագավորի հետ հանդիպելու համար բարձր տրամադրություն է պետք, ուրախ տրամադրություն է պետք, դրա համար թող Տերը մեզ այդ սիրտը տա, որ մենք կարողանանք հասկանալ, այդ կիրակի առավոտ, երբ որ պիտի դուրս գանք, գանք հանդիպելու տիրոջ հետ, այդ ուրախությունով գանք, հասկանալով, որ Տերը այստեղ ներկա է, եվ իր լավագույնն է արել իր եկեղեցու համար, իր ժողովրդի համար, որպեսզի հավաքվենք ու միասին ինչ անենք, ուրախանանք, ինչպես Գորս Կարակելությունը ասում է, եւ ամեն օր միաբանությամբ տաճարումն էին, ուրախանում էին, սրտի միամտությունով հաց էին կտրում, Աստծուն օրհնում էին, եւ ինչ էր լինում, եւ Տերը ամեն օր եկեղեցու թիվը ինչ էր անում, շատացնում էր, լրացնում էր, ամեն օր, դրա համար սիրելիներս եկեք լինենք մենք այն հավատացյալները, որը որ իր կյանքով, իր ապրած կյանքով պիտի վարակի այն կողքիններին, որպեսզի մարդիկ իրոք տեսնեն մեր մեջ այդ ուրախությունը, այդ եռանդը, այդ սերը ու հասկանան, որ այն մարդկային չի, այն աստվածային է, աստվածային, դրա համար թող Քրիստոսի այդ սերը ամեն մեկիս մեջ բորբոքի, որ մենք կարողանանք հասկանալ, որ մենք կարողանանք իրոք արժեք տալ այն ամեն ինչին, ինչ որ Աստված մեր համար պատրաստել է։ Երրորդ բանը, որի մասին ուզում եմ այս հատվածի մեջ տեսնենք ու միասին նորից խոսենք, թագավորների թագավորին հանդիպելու համար, գիտեք ինչ է պետք, երկրպագող սրտեր, նայեք 11 համարը ինչ է ասում, ասում է, եւ երբ որ տուն մտան, գտան երեխային իր մայր Մարիամի մոտ, ինչ արեցին, երկրպագություն արեցին, երկրպագություն ասելով ինչ ենք հասկանում, մենք շատ անգամներ մենակ երկրպագություն, որ ասում են երկրպագություն, գիտենք, որ պիտի հեսա երկենք, բայց շատ խորն է ավելի երկրպագությունը, այս մարդիկ, երբ որ տեսան իրականությունը, երբ որ բացվեց իրանց համար այդ ամեն ինչը, երբ որ այդ աշկերը տեսան, շոշափեցին, իրենք ոչ մի բանից չամաչեցին, գիտեք ինչ արեցին, ընկան, ընկան գետին եւ երկրպագություն արեցին մեր տիրոջը, չնայեցին իրենց կողքինին, չնայեցին, որ իրենք հեղինակային մարդիկ են, գիտեք, նրանք շատ հեղինակային մարդիկ էին, այնպիսի մարդիկ, որոնց որ թագավորը ճանաչում էր, որոնց որ թագավորը կանչում խորհուրդ էր հարցնում այդ մարդկանցից, բայց նրանք չնայեցին իրենց բարձրությանը, իրենք չնայեցին իրենց այդ լավ լինելուն, երբ որ տեսան իրական թագավորին, ամեն բան դրեցին մի կողմ, եվ ինչ արեցին, խոնարվելով երկրպագություն արեցին Աստծուն, սիրելիներս, երկրպագությունը անհատական հանդիպում է տիրոջ հետ, անհատական հանդիպում, որտեղ որ դու ստանում ես այն, ինչ որ ներ ես դնում,
ինչ որ դուներ ես դնում։ Գիտեք շատ անգամներ եկեղեցիներում երկրպագությունը կարծես թե միակողմանի ինչ որ բան լինի։ Պաշտամունքի ժամանակ մարդիկ ավելի հանդիսատեսի դերում են լինում, քան թե մասնակցի դերում։ Երկրպագությունը պիտի վերափոխի մեր կյանքը ամբողջովին։ Երկրպագությունը պիտի արմատախի լինի մեր կյանքերի մեջից շատ ու շատ բաներ, որը որ խանգարում է հաղորդակցվելու Աստծո հետ։ Երկրպագությունը օգնում է մարդուն զոհաբերելու այն լավագույնը, որոնց համար այսօր մարդիկ կյանք են դնում ու դրա համար են ապրում։ Գիտեք, երբ որ ուշադրություն դարձնենք այս հատվածի մեջ, մենք շարունակության մեջ խոսելու ենք դրա մասին։ Երկրպագությունից հետո ինչ տեղի ունեցավ այս մարդկանց կյանքում, նրանք զոհաբերեցին ամենաթանկարժեքը, բացեցին իրենց գանձերը թագավորի առջև, բայց միջև դրան անցել ուզում եմ մի հատ կարևոր բանի վրա մենք այստեղ ուշադրություն դարձնենք, որ այստեղ կար մեկը, որ ինքն էլ էր ուզում երկրպագություն անել։ Ուշադրություն դարձրիք ով էր։ Հերովդեսը։ Երբ որ կգտնեք, բերեք մոտս, որ ես էլ երկրպագություն անեմ։ Կեղծ երկրպագություն, որտեղ նպատակը ի՞նչն էր։ Քանդելը, որտեղ նպատակը սպանելն էր, որտեղ նպատակը ջախջախելն էր, վերացնելը։ Ինչ Հերովդես, դու կարիք ունեիր երկրպագելու ու չէիր կարողանում գտնել տիրոջը։ Այո, կեղծ երկրպագությունը խանգարում է մարդկանց, կեղծ երկրպագությունը անգամ խանգարում է այն մարդկանց, որոնք որ ընդհանրապես դրա հետ կապ էլ չունեն։ Սիրելիներս, կեղծ երկրպագությունը երևում է մարդու կյանքում, դա նման է գորգորացող ամպերին։ Տեսել եք, չէ՞, որ գորգորում գորգորում է, բայց անձրև չի գալիս։ Դա նման է փուչիկի, որ մեջը օդ է, հատայ այսպես մի հատ թեթև բան տրակում եւ ինչ է լինում, եւ վերանում է։ Կեղծ երկրպագություն։ Այսօր մարդիկ ուզում են Աստծուն երկրպագել իրենց տաների մեջ։ Եկեղեցի գնա դու, իմ համար մոմ կվառես, իմ համար էսի կանես, իմ համար կաղոթ ես, ընդեղից մի հատ մասունք կբերես դնեմ տան մեջ, որ դրա առաջ ամեն անգամ կանգնեմ աղոթեն։ Մարդիկ ուզում են իրենց կոմֆորտի մեջ, իրենց անկողնի մեջ, իրենց սենյակների մեջ, տակուկ անկյուններում երկրպագել Աստծուն, բայց այստեղ մոգերը մեր համար լավագույն օրինակը եղան։ Նրանք ճանապարհ կտրեցին, նրանք իրենց լավագույնը արեցին, որպեսզի այդ հանդիպումը օրտնաբեր լինի, այդ հանդիպումը յուրահատուկ լինի։ Դրա համար սիրելիներս, Աստծուն հանդիպելու համար երկրպագող սրտերը պետք, եւ Աստված նայում եւ փնտրում է այդ երկրպագող սրտերը։ Ում է պատկանում այս սիրտը, ինչ է անում այս սիրտը, ում մասին է խոսում ամբողջ օր այս սիրտը։ Գիտեք, մի անգամ ես մեր եկեղեցում մի բանի մասին խոսեցի, ու ասեցի, անկեղծ հարց եմ տալի ու պատասխանեք, կուզենայիք, որ ինչ-որ սարք լիներ, որ դնեին այս սրտի վրա, ու ինչ-որ կատարվում է այս սրտում, այստեղ ինչ-որ գրված է, հիմա դրա տեղը հետից հուստային։ Եկ մեծ ամասնությունը գլուխները կախեցին, ինչ է կատարվում այստեղ։ Եթե այստեղ աղտոտություն կա, դա արգելք է լինելու երկրպագելու։ Եթե այստեղ խնդիրներ կան, սա արգելք է լինելու, որ ես կարողանամ իմ ձեռքերը բարձրացնել ու այսպես խոնարհվել, ընկնել գետին, ինչպես որ մոգերը դա արեցին, նրանք չնայեցին, նրանք չամաչեցին։ Այս խնդիրը մեր շատ հավատացյալների մոտ կա, ուզում են ինչ-որ ձևի իրենց ներսի եղածը արտահայտել, ցույց տալ, բայց ասում են կողքի մարդը ինչ կասի, ո՞նց կվերաբարի, ներսես եղբայրը որ տենա, չի ասի, ձեռը հետ խես սենց արե, կամ խես սենց արե։ Սիրելիներս, Աստծուն երկրպագելու մեջ ոչ մի բան մի խնայեք, Աստված այդպես նվիրյալ սրտեր է ուզում տեսնել, որը որ պատրաստ է ամեն ինչի,
մի խոսքով երկրպագությունը օգնում է մարդուն, որպեսզի ինքը կարողանա մտնել այդ քաղցր ներկայության մեջ։ Դա մեր գործն է լինելու երկնքում։ Ամբողջ օրը պիտի ասենք Սուրբ ես, Սուրբ ես, Սուրբ ես, զորաց Տեր։ Դրա համար եկեք այսօր այստեղից արդեն այդ երկրպագության սրտերը պատրաստենք, որպեսզի այն օրը, երբ որ հանդիպենք մեր Տիրոջը, կարողանանք իրոք ասել, որ դու Սուրբ ես, Սուրբ ես, զորաց Տեր։ Փառք Աստծուն այս հիանալի հատվածի համար, եւ շարունակում ենք այս հատվածը, մենք տեսնում ենք, որ երկրպագությունը օգնեց մոգերին, որպիսի նրանք ինչ անեին, ես մի քիչ առաջ ասեցի, զոհաբերեին ամենալավագույնը։ Մենք տեսանք իրանք ինչ արեցին, բացեցին իրենց գանձերը ոսկի կնդրուկ եւ ինչ եւ զմուս։ Մենք մարտի 20-անից վերցնում են, ասում են ուրեմն 3 մոգեր են եղել։ Մենք չգիտենք քանի մոգեր են եղել։ Եթե արդեն հոգնակի են ասում, մեկից ավել է։ Իսկ կարող է 5-ն էին, 10-ն էին, չգիտենք։ Բայց այստեղ մի հատ կարևոր բան եղավ, որի վրա ուզում եմ, որ մենք բացառիկ ուշադրություն դարձնենք։ Նրանք զոհաբերություն տվեցին, նրանք նվերներ բերեցին ում թագավորների թագավորին։ Գիտեք, դա գալիս է մարդու հոգևոր վիճակից։ Մարդիկ չեն տալիս, որովհետև կասկած կա։ Մարդիկ չեն տալի, որովհետև մտածում են հիմա դրա ժամանակը չի։ Ես էլ եմ եղել դրանցից մեկը, գիտեք։ Երբ որ գալիս էր այդ պահը, մենք պայքարում էինք, չէ, ես էլ կհալեն, էլ կային գործ ունեմ անելու, ես պարտք ունեմ տալու, ես ունեմ անելու։ Բայց մինչև որ այդ հարցը չլուծվեց մեր կյանքում, մենք չտեսանք այն օրհնությունները, որը որ Աստված անձրևի նման հեղեղեց մեր կյանքում։ Հեղեղեց մեր կյանքում, դրա համար սիրելիներս մոգերը շատ լավ հասկացել էին։ Նրանք շատ լավ գիտեին, նրանք արդեն պատրաստված էին տնից դուրս եկել։ Ցավով եմ ասում, բայց շատ հավատացյալներ, երբ որ մեր եկեղեցում էլ այդպես։ Երբ որ արդեն հայտարարություն ես անում խոսքի բաժինը, արդեն երբ որ պիտի նվերներ տանք Տիրոջը, մարդիկ այդ ժամանակ նոր մտածում են, ինչ կան տան Տիրոջը, որ հարմար լինի իրեն։ Դեք Աստված դրա կարիքը չունի։ Աստված դրա կարիքը չունի, դա քո սրտի վիճակն է, քո պատրաստականությունը, թե որքանով ես դու պատրաստ Տիրոջ համար քո լավագույնը անելու։ Այս մարդիկ, երբ որ տեսան ճշմարտությունը, նրանց ոչ մի բան չպահեց զոհելու այն լավագույնը, որը ամենաթանկարժեքն էր եւ մինչեւ հիմա էլ ամենաթանկարժեքն է։ Մոգերը արդեն տնից պատրաստված դուրս եկան։ Նրանք արդեն գիտեին, երբ որ հանդիպեն Տիրոջը, ինչ պիտի տան Տիրոջը։ Դրա համար սիրելիներս, թող Տերը մեզի այդ իմաստությունը տա, որ մենք կարողանանք խորապես հասկանալ ու գիտակցել, որ Աստծուն հանդիպելու համար, թագավորների թագավորին հանդիպելու համար պատրաստական վիճակ է պետք, եւ ոչ թե մատների արանքով նայելու։ Տեղ եմ եթում ձեռի հետ մի հատ էտել կանեմ։ Մենք շատ անգամներ այդպես ենք անում, չէ՞, որ տեղ պիտի գնանք, ճանապարհին մի հատ գործ ենք անում, մարդկանց համար արդեն էս Քրիստոսին հանդիպելու փաստը դեղել է, այդպես մի բան, մեխանիկորեն մի հատ գործ։ Մենք մազոլ ենք ասում, չգիտեմ դուք ինչ եք ասում, որ մի քիչ շատ էս գործ անում, էս ձերքերիդ մեջ որ կոշտանում, հա՞։ Մենք հայերեն մազոլ ենք ասում, ասես չգիտեմ ինչ են ասում։ Մարդիկ են, հա, ոչ, այդ բառը, այդ բառը։ Մարդիկ արդեն Աստված պաշտությունը այնքան մեխանիկորեն են անում, որ դառնում է դրա նման մի բան։ Դրա համար ես չեմ ուզենա, սիրելիներս, որ մենք այսքան հնարավորություն ունենք Աստծո խոսքը լսելու, լինենք այն մարդիկ, որը որ պիտի լինեն այս սրան նման։ Դրա համար թող Տերը մեզի իմաստություն տա, որ մենք կարողանանք հասկանալ ու գիտակցել, որ մեր Տերը արժանի է ամենալավին։ Եկ շատ անգամներ ես հատվածը կարդացել եմ, բայց երբեք ու երբեք չէի մտածել նրա վրա, թե ինչի համար ոսկի, ինչի համար կնդրուկ եւ ինչի համար զմուրս, ինչի։ Միթե դրանից ավելի թանկարժեք բաներ չկան, ադամանդ, մյուս, այն յուղը, որ վերես, չէ, այն աղջիկը, Հիսուսի ոտքերը լվված, ինչու, ինչու այս 3 բաները։ Գիտեք, սա շատ խորը իմաստ ունի ու ճշմարտություն։
հին ժամանակները, երբ որ մարդիկ գնում էին թագավորին հանդիպելու, իրավունք չունեին դադարեցնել ձեռքով գնալ հանդիպելու թագավորի հետ։ Պիտի անպայման ոսկի տանեին թագավորին հանդիպելու համար, մարդիկ ոսկի էին տանում։ Ինչու համար կնդրուկ։ Մարդիկ, երբ որ գնում էին քահանային հանդիպելու, պիտի անպայման կնդրուկ տանեին, որպեսզի այդ հնարավորությունը իրենք ունենային քահանային հանդիպելու։ Բայց Եբրայեցի թուղթը ասում է, որ Տերը քահանաների քահանան էր, քահանայապետը։ Եվ այս մարդիկ շատ լավ էին հասկացել, որ իրենք գնում են քահանային հանդիպելու։ Դրա համար տարան այդ կնդրուկը։ Ինչի համար զմուրս այդ դեպքում։ Զմուրսը միակ բանն էր, որ մեռելներին ինչ էին անում, օծում էին, զմրսում էին։ Սիրելիներս, այսօր, այդ օրը տեղի ունեցավ այդ մարգարեությունը, այդ ճշմարտությունը հրճակվեց, որ ծնվողը թագավորների թագավորն է, որ ծնվողը քահանաների քահանան է, որ ծնվողը իմ և քո համար մեռնողն է։ Տեսնում եք ինձ բացառիկ է մեր տիրոջ խոսքը, որ երբեք մենք չէինք մտածի ինչի համար այս երեք բաները, հենց ծնված օրվանից հրճակվեց, հաստատվեց, որ եկավ Մեսիան, եկավ թագավորը, որը որ պատրաստ է իր կյանքը դնելու մեզ համար։ Ամեն։ Դրա համար թող մեր Տերը շարունակ մեր սիրտը լցնի ամեն ուրախությունով, որպեսզի իր խոսքը այսինքն ամեն անգամ, երբ որ բացահայտվում է մեզ, ուրախանանք ու ասենք, Տեր, իրոք հիանալի են քո խոսքերը, իրոք ճշմարիտ են քո խոսքերը, իրոք բացառիկ են քո խոսքերը, չկա մեկը քեզ նման, դու ես թագավորների թագավորը, եւ այդ թագավորների թագավորի հետ հանդիպելու համար ես, անձամբ ես, ամեն մեկը կարող եք ձեր անունը տալ, պիտի անեմ իմ լավագույնը, որպեսզի այդ հանդիպումը ամենալավագույն ձևի իրականություն լինի։ Եվ ուզում եմ խոսքս ավարտել վերջին ճշմարտությունով, որ 12-րդ համարի մեջ ասում է, «Եվ երազում հրաման առան, որ ետ չվերադառնան Երուսաղեմ Հերովդեսի մոտ, այլ ինչ ուրիշ ճանապարով գնան իրենց կյանքերը ապրեն»։ Հիսուսին հանդիպելու համար պետք է պատրաստ լինես ամեն ինչի։ Գիտեք, իրանք հրաման ունեին, չէ՞, թագավորից։ Եկեք անկեղծ լինենք ու ասենք, եթե մենք այսօր երկրի թագավորից հրաման ունենայինք գնալու, ինչ-որ բան ճշտելու ու ետ վերադառնալու իրեն ասելու, ի՞նչ պիտի անեինք։ Պիտի լավագույն ձևով դա իրականություն անենք, ինչու, որովհետև թագավորն է ինձ հրաման տվել։ Բայց երբ որ այս մարդիկ, երբ որ մոգերը հանդիպեցին Տերերի Տերին, թագավորների թագավորին, այն թագավորին, որ այդ թագավորի թագավորն էր, նրանք ուրիշ ճանապարով ետ վերադարձան, ուրիշ ճանապարով գնացին, ուրիշ սկզբունքով գնացին, ուրիշ մտածելակերպով արդեն իրանք ետ վերադարձան, սիրելիներս։ Դա Աստված, որ ամեն մեկս այն ճանապարով, որ այսօր եկանք այստեղ, այն սկզբունքներով, որ այսօր եկանք այստեղ, այն որոշումներով, որ եկանք այստեղ, դրանցով ետ չվերադառնանք աշխարհ, ետ չվերադառնանք այնտեղ, այլ գնանք ու ապրենք մեր կյանքը, ու գնանք ու ապրենք այն կյանքը, որ Աստված պիտի տեսնի ու փառավորվի այդ կյանքերի մեջ, գնանք ու ցույց տանք, որ ավետարանը փոխող հատկություն ունի։ Մենք Աստվածաշնչում շատ օրինակներ ունենք, այն դիվարը, որ հանդիպեց Հիսուսին, գնաց ու ուրիշ կյանք ապրեց, այն կինը, որ հանդիպեց Հիսուսին, գնաց ու ուրիշ կյանք ապրեց, Պողոսը, որ հանդիպեց Հիսուսին, գնաց ու դրանից հետո բոլորովին ուրիշ կյանք ապրեց։ Սիրելիներս, անհնար է, երբ որ մարդը հանդիպում ունենա թագավորների թագավորի հետ, երբ որ մարդը հանդիպում ունենա կենդանի Աստծո հետ, իր գործերը պիտի ապացուցեն դրա մասին, իր կյանքը պիտի ապացուցի դրա մասին։ Բայց ցավով եմ ասում, որ այսօր չեն կարողանում հավատացյալները իրենց ապրած կյանքով ցույց տալ,
որ իրենք այս աշխարից չեն, որ իրենք չեն շարժվելու այս աշխարի սկզբունքներով, այս աշխարի ադատներով, այլ մենք պիտի լինենք այն մարդիկ, որոնք որ պիտի ցույց տանք Աստծո ճշմարտությունները մեր կյանքում։ Գիտեք, շատ անգամեր ինձ երբ որ ասում են, մեր պապերի ադատով սենց ա եկել, սենց պիտի անենք, հարսանիքա սենց պիտի անենք, ծնունդա սենց պիտի անենք, ասում եմ, լավ, լավ, քո թոռները ինչ պիտի ասեն, իմ պապը ինչ ա արել, կա ինչ-որ լավ բան, որ դու կարող ես հիմք դնել և քո ազգի մեջ, և քո շրջապատի մեջ, և քո հասարակության մեջ դա տարածել, սիրելիներս, ես և դու այդ բացառիկը առիթ ունեցել ենք հանդիպելու Քրիստոսի հետ, եկեք նորից այն նույն ճանապարհով ետ չգնանք, այլ ուրիշ ճանապարհով գնանք, որ ապրենք այն կյանքերը, որ Աստված ուզում է տեսնել ամեն մեկիս կյանքերի հետ, ամեն, դրա համար ուզում եմ ամփոփել ու ասել, որ Քրիստոսին հանդիպելու համար ճանապարհ կդրել է պետք, Քրիստոսին հանդիպելու համար բարձր տրամադրություն է պետք, Քրիստոսին հանդիպելու համար երկրպագող սրտեր է պետք, երկրպագող սրտեր, որն էլ որ օգնում է զոհաբերություն անելու, տալու, չխնայելու, որովհետև Աստված այնպես սիրեց մեզ, որ ինքը չխնայեց ոչ մի բան իր լավագույնին, Քրիստոսին հանդիպելուց, պետք է մենք պատրաստ լինենք ամեն ինչի, այս մոգերի նման։